թե ես կարծում եմ ուղղված էր բոլորին, թե ներսի համար, թե դրսի համար։ Եվ շատ կարևոր է ինձ համար հետևյալը։ Ընդունվեց սահմանադրությունը, նոր սահմանադրություն ըստ էության, որի հետ կապվում էին ամբողջ հույսերը, թե տնտեսական, թե ներքաղաքական, թե տարբեր խնդիրների բարելավման առումով։ Եվ հիմա հանրապետական կուսակցությունը պարտավոր է ցույց տալու, ապացուցելու, որ իսկապես սահմանադրությունը որոշակի ազդակ եւ նաեւ հնարավորություն է ստեղծում, որ իրավիճակը փոփոխվի։ Որտեւ այլևս ուրիշ զենք չէր մնացել, որպեսզի նրանք կարողանային արդարացնել այն բոլոր, ասենք, թերացումները, ձախողումները, չկատարումները, որ մինչև այսօր տեղի ունեցել են։ Երկրորդ ինձ համար շատ հետաքրքիր է օրի ընտրությունը, փետրվարի 12։ Եթե հիշում եք, անցած տարի փետրվարի 12-ին էլի հայտնի կուսակցության հավաքի ժամանակ հանրապետության նախագահը ունեցավ ելույթ, որը շատ արագ ունեցավ արդյունքներ։ Հետևանքներ եւ արդյունքներ։ Եվ ես հիշում եմ, որ հանրապետական կուսակցության որևէ ներկայացուցիչ հետ չէր մնում, ուրեմն այն ինչ որ ասվել էր այդ ելույթի ժամանակ կյանքի կոչելու եւ նաեւ պետական կառույցներ։ Անցել է ուղիղ 1 տարի, հիմա հանրապետության նախագահը շատ հստակ ելույթ ունեցավ։ Շատ հստակ շեշտադրումներով ընդ որում վերաբերվող թե սոցիալական, թե ներքաղաքական, թե տնտեսական, թե արտաքին քաղաքական հարցեր։ Հետաքրքիր է լսել հանրապետական կուսակցության ներկայացուցիչների ելույթները։ Եթե դրանք զուտ նրա համար են արվելու, որպեսզի ասեն, թե ինչքան լավ բաներ է ասել հանրապետության նախագահը եւ որևէ գործողություն տեղի չունենա, ապա հավատացեք, սա կարող է ունենալ շատ ծանր հետևանքներ առաջին հերթին հենց հանրապետական կուսակցության համար։ Հիմա ես վստահաբար ուզում եմ հավատալ այն հանգամանքին կամ այն թեզին, որ ինչպես 1 տարի առաջ փետրվարի 12-ի ելույթից հետո բոլոր անխտիր գործի անցան եւ ընդամենը մի քանի օրվա մեջ երևաց արդյունքը եւ հետևանքները, հիմա էլ հանրապետական կուսակցության ներկայացուցիչները ոչ թե ուղակի կսկսեն գովերքել, գովաբանել ելույթը, այլ կանցնեն կոնկրետ գործողությունների, որոնց մատնանշումը նախագահի ելույթում կետ առ կետ արկա էր եւ ամեն ինչ կանեն, եթե անհրաժեշտություն լինի դրանք մեկ-մեկ կասել, որոնք կետ առ կետ արկա էին եւ շատ արագ մոտակա օրերին, մոտակա ամիսներին մենք կտեսնենք այդ փոփոխությունները։ Խոսքը վերաբերվում էր, եթե հիշում եք, շատ լավ անդրադարձ եղավ տնտեսական վիճակին, սոցիալական վիճակին, այն արդարություններին, օրենքի առաջ ոչ համարժեք պատասխանատվությանը, թերացումներին, տարբեր ամենափոքր չինովնիկից մինչև ամենավերին աշճանը։ Եվ եթե այդ ելույթում ամեն ինչ ասված էր անկեղծ ու դրան պետք է անպայման հետևեն որոշակի գործողություններ, մենք անպայման էլ բոլոր ոլորտներում շատ արագ կզգանք փոփոխություն։ Եթե մեկ դեպքում գործողությունների մասին եք ասում, պարոն Իսագլյան, այսինքն գործողություն ամեն մեկը պիտի գիտակցի, որ այս խոսքը գիտենք նրանց, ովքեր օրենքի առաջ արտոնյալ են մինչև։ Ինքը պիտի նստի տանը որոշի, որ այլևս արտոնյալ չի։ Չէ, ինքը իր ելույթում հստակ ասեց, որ այլևս արտոնյալներ չեն լինի։ Առաջին անգամ չի սա, պարոն Իսագլյան։ Հիմա նույնպես եմ կրկնում, սա հետևել է նախ եւ առաջ սահմանադրական փոփոխություններին, որի հետ իրանք բավականին լուրջ հույսեր են կապել, որ ժողովուրդը կզգա այդ փոփոխությունների արդյունքը առաջին, եւ սա հետևել է 1 տարի առաջ ունեցած ելույթի նույն օրի կրկնությունը հետեւյալն է, որ ես կարծում եմ այն ժամանակ հասարակությունը դա նկատեց որպես քաղաքական դաշտի, հասարակական դաշտի պառակտում, հիմա նախագահան գուցե թե որոշել է 1 տարի հետո ընդհակառակը գնալ միավորման, բայց միավորման, որը կտա արդյունք այն բոլոր առարկա խնդիրների, որ այսօր ծառացած են մեր պետության ու ժողովրդի առաջ։ Ինձ համար շատ հետաքրքիր էր, որպես այսօր Ղարաբաղը ներկայացնող մարդու այնտեղ երկու տեղ է խոսում Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի հետ կապված, չնայած շատ է շեշտում Հայաստան-Սփյուռք, բայց ես ուղղակի ուզում եմ ընդունել, որ երբ որ ասում են Հայաստան-Սփյուռք, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դիտում են որպես Սփյուռքի մի մաս, չէ։ Հայաստան, որտեղ այնտեղ հստակ առանձին կետով ասում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցի շուրջ։ Ես կուզենայի, որ ընդհանրապես ցանկացած ելույթում որևէ քաղաքական գործչի անպայման
Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նախ շեշտվի, չնայած միշտ շեշտել է հանրապետության նախագահան դրա մասին պատիվ է ունեցել նաև ՄԱԿ-ի ամբիոնից ասելու, բայց հաճախ շեշտվի դա եւ շատ քաղաքական գործիչներ իրենց թույլ չտան արտահայտություններ, ցավոք սրտի 3 այս լսարանում դա տեղի է ունեցել, որոնք կարող են թյուրիմացության մեջ գցել նաև մեր հասարակությանը։ Երեք ձեր հյուրն էր պաշտպանության փոխնախարար Վաղարշակ Հարությունյանը, որը առնվազն երկու ոչ ճիշտ, նախարար, որը ոչ ճիշտ նախարար թե նախարար, ուրեմն ոչ ճիշտ արտահայտություններ։ Առաջին, որևէ նախագահ, թե առաջին, թե երկրորդ, թե երրորդ, երբեք չեն խոսացել տարածքների զիջման մասին։ Ասեցին հո մերը չի ազգային ժողովում նախագահներից մեկը պարոն Իսագյանի պատերազմի խաղաղության ասեցին մերը չի պիտի վերադարձնենք պարոն Օսկանյանի պաշտպանելուց ազգային ժողովում Հանրապետության նույնիսկ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի պատերազմի խաղաղության հոդվածի մեջ խոսվում է փոխզիջումների մասին իսկ ինչ ենք հասկանում փոխզիջման տակ դեռ որևէ մեկը չի բացել առավել ևս ոչ երկրորդ ոչ էլ երրորդ նախագահ գործող նախագահան տարածքների միակողմանի զիջման մասին չեն ասել։ Սա առաջին չկար միակողմանի, պարոն Իսագյան, չի ասում մեր 3 նախագահներն կողմ են եղել տարածքներ հանձնելու։ Լավ, այդպես բան արկա չի։ Երկրորդ, որևէ մեկը իրան թույլ չտա ասել, որ այն զինվորները, որ այսօր զոհվում են սահմանում, դա այն գինն է, որ մենք վճարում ենք Լեռնային Ղարաբաղի անկախության համար։ Աբրահամը իր որդուն որպես հավատի գին տարավ մատաղանելու Աստծո առաջ որևէ մեկը չհամարձակվի մենք որևէ մեկին մատաղ չենք անում մեր զինվորի կյանքը անչափ թանկ է ուրիշ բան որ մեզանից յուրաքանչյուրը իր գործունեության ընթացքում պարտավոր է հանուն հայրենիքի պատրաստ լինել զոհաբերության ընտրում